Պարեկային ծառայողների մասնագիտական պատրաստվածությունն ու կարողությունների զարգացումը մշտապես ներքին գործերի նախարարության ուշադրության կենտրոնում է։ Դեկտեմբերի 4-ին ներքին գործերի նախարարության կրթահամալիրում մեկնարկել է ապագա պարեկային ծառայողների ամփոփիչ պետական ատեստավորումը։ Ատեստավորման գործընթացին հետևել է պարեկային ծառայության պետ, ոստիկանության պետի տեղակալ Արթուր Խուդինյանը, տեղում ծանոթանալով ապագա պարեկների պատրաստվածությանն ու մասնագիտական հմտություններին։ Ներքին գործերի նախարարության կրթահամալիրի ռեկտոր Մանուկ Մուրադյանի խոսքով կրթահամալիրը համակարգը պրոֆեսիոնալ կադրերով համալրելու ուղղությամբ շարունակական աշխատանք է իրականացնում։ Պարեկ որակավորման կրթական ծրագիրի տևողությունը 6 ամիս է, այն ներառում է հիմնական պրակտիկ ուսուցումը, պրակտիկ եւ տեսական ուսուցումը եւ պրակտիկայի կազմակերպումը տեղերում։ Ընդհանուր առմամբ ուսուցման ժամանակահատվածը պրակտիկ եւ տեսական ուսուցման ժամանակահատվածը կրթահամալիրում կազմում է 5 ամիս եւ 1 ամսվա շրջանակներում մեր սովորողներն անցնում են պրակտիկա տեղերում, պարեկային ծառայության համապատասխան ստորաբաժանումներում։ Հիշեցնենք նաև պարեկային ծառայության համալրման նպատակով ներքին գործերի նախարարության կրթահամալիրում իրականացվում է ընդունելություն։ Սահմանվել է 250 տեղ պարեկային ծառայության Երևանի եւ մարզերի ստորաբաժանումների համար։ Դիմորդների փաստաթղթերն ընդունվում են ներքին գործերի նախարարության կրթահամալիրում մինչև դեկտեմբերի 13-ը։